Հայաստանի ամենասիրուն ու ամենաարագ Не уходи. Побудь со мной чуть-чуть, мои нервы на исходе. Я тебя прошу. Пожалуйста, не сегодня. Բարև բոլորին։ Այս ավտոտ նկարելու թրենդը ոնց որ շարունակում ենք։ Այսօր նկարելու ենք BMW E34 Legend Old School։ Մեր հետևորդները ոնց հասկացել եմ, սիրում են հենց old school-ը, հին BMW-ները, ոչ թե ավելի շատ թազա։ Դրա համար ոնց որ old school-ն էլ շարունակում ենք նկարել։ E34 95 թիվ լենկապոտ, լեգենդար ավտո։ Այս ավտոյի կապոտի տակն է շատ հետաքրքիր, բայց հիմա այն վիճակի չի, որ ձեզ ցույց տամ։ 3.2 մոտոր, կառոպկեն ձև, մի խոսքով բլոկիրովկա մոստով, ինքը լրիվ հավաքած ավտո է։ Հայաստանի ամենասիրուն ու ամենաարագ երթորդներից մեկն է ինքը, չեմ ասում ամենասիրուն ու ամենաարագ, չէ, մենք տենց բաներ չենք անում։ Ամենասիրուն ու ամենաարագ երթորդներից մեկն է, ատմոսֆեր իհարկե, ու այս պահին գնում է նրան, որ ինքը լինի ամենաարագը, բայց այս պահին ինքը ամենաարագը չի։ Հավաքելու ենք իրա վրա տյունինգովի դետալներ կապված իրա насտրойկեքի հետ, որ իրան կարողանանք լավ насտրойկ անենք։ Հետաքրքիր, եթե ավտոներ կլինեն, որ պատրաստ կլինեն այս ավտոյի հետ մրցելու, կոնկրետ ավելի լավ կլինի, օրինակ 34 կուզով, այս կոմպլեկտացիայի մեջ 3 լիտր, 3.2 լիտր նման ավտոներ։ Բոլորի հետ պատրաստ ենք, քշենք, կապ չունի մենք այդ ավտոին կկրենք, չենք կրի, մենք բոլորի հետ պատրաստ ենք, քշենք ու ատմոսֆեր իհարկե, էլի։ Եկեք մի քիչ ներկայացնեմ այս ավտոն, նաև ինչի համար եմ ասում ամենասիրուն, սև գույն, հա, իրենքը մոտակա ժամանակներս գնալու ընդհանուր ներկվելու, հելա black ֆարերով 540-ի շթով, բանդաժները շատ հազվադեպ BBS RK002, այս բանդաժներից երկու կոմպլեկտ կա Հայաստանում, մեր տեղեկություններով, երկուսն էլ մեր ավտոների վրա է, մեր որից մեկը էս է։ Ու պատնոշկեք, բան, էմի սպոյլեր, հելա black էլի ստոպեր, հետևից էլ հեսա ռակուրսը կտենաք ավտոյի, շատ տեսքով շատ տարբերվող ավտո է։ Հեսա ձենը ավտոյի կլսեք, իրան գազ կտանք, կարաք գնահատեք այս ավտոյի թե տեսքը, թե ավտոյի ձենը, 10 բալային համակարգով կարաք գնահատեք ու ձեր կարծիքը գրեք նաև մեկնաբանություններում։ Երևի թե այս ավտոյի հետ կապված այսքանը, կարաք նաև կոմենտներում առաջարկեք, թե ինչ ավտոներ էլ նկարենք ձեր համար, ինչ հետաքրքիր կոնտենտ նկարենք։ Այսքանը երևի այսօր։ В объективном негативе позитивный посыл. Я разберусь, ведь всегда вывозил эту возню в грязь.